փորձոցային պայքար, մենք պատրաստ Պարոն նախագահ, հիմա ձեր եւ Ռոբերտ Քոչարյանի միջեւ հակասությունն է ավելի շատ մեծ, թե ցանկությունը Նիկոլ Փաշինյանին հեռացնելու։ Ինչու ի վերջո այդ հարցի շուրջ ընդհանուր համաձայնություն ձեռք չի բերվում։ Ես կարծում եմ, ձեր հարցի հարցեատերը ուրիշ է։ Դուք արդեն կասկածում եք, որ ես քանի անգամ եմ հայտարարել, որ ես նպատակ չունեմ եւ իմ թիմակիցները նպատակ չունեն իշխանության գալու։ Մեր նպատակը իշխանափոխությունն է։ Իսկ եթե անձնապես ես ուզում, ես երկու կարևոր նպատակ եմ տեսնում ինձ համար։ Առաջին նպատակը իշխանափոխություն, երկրորդ նպատակը իմ ընկերների վերադարձը Բաքվի բանտերից։ Ես ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ով ինչ ուզում է, թող ամբողջովին վերցնի։ Քոչարյանը դեմ չէ ստանձնել։ Նշեցիք, թե ինչ է հավանական այս ամբողջ ընթացքում, այդպես ասեցիք։ Հիմա խորհրդարանում մեծությամբ երկրորդ ընդդիմությունը ասում է իր այդ փաստարկների մեջ նշել էր նաև այն, որ իսկ կարող են ապահովել իշխող քաղաքացիական պայմանագրից այն անհրաժեշտ քանակը, որը պետք է միանա այդ նախագծին եւ կարողանան ընդունել ու հաստատել։ Հիմա այսինքն դուք հավանական եք համարում, որ ՔՊԻ-ից կմիանան այդ 18 պատգամավորը եւ կընդունվի այդ նախագիծը։ Եթե ես սատարում եմ, եթե մենք իմ ընկերներով, իմ համախոհներով սատարում ենք այդ շարժմանը, ապա այդ տարբերակը մենք չենք բացառում։ Իսկ այդ ո՞վ է երաշխավորել, որ չի լինելու դա։ Դա ընդամենը ենթադրություն է, չէ՞, ասում են գնացեք ՔՊԻ-ին համոզեք, հետո մենք էլ կգանք։ Դե բա եթե մենք ՔՊԻ-ին ամբողջովին համոզենք, էլ ուրիշները ինչի են պետք, էլի չեմ հասկանում։ Անհասկանալի է։ Բացի դրանից, ես խնդրում եմ մեր, այսպես ասեմ, տարակարծությունները չսրել։ Մարդիկ ասել են, գնացեք 8 ստորագրություն բերեք, մենք մեր 28-ը տալու ենք։ Ես չեմ կարծում, որ իրենք իրենց խոսքից հրաժարվելու են։ Ընթացքին հետևեք, ուշադիր հետևեք, ինչպես իմ ընկերներից մեկն է ասում, ուշադիր, շատ ուշադիր, ու հետո կտեսնեք դեպքերի ընթացքը։ Հիմա թեկնածու կար, բայց այդ 8 ստորագրությունը այդ Մարուկյանը մեռավ ամեն օր ասելով, որ եկեք միացեք։ Հենա, զանգում է պարոն Մամիջանյանին։ Հարցնեմ, երբ է հուղարկավորությունը։ Ինչ է նշանակում մեռավ։ Նկատի ունեմ ջանք էր գործադրում շատ։ Ինչքան ուզում է թող գործադրի։ Ինչքան ուզում է թող գործադրի։ Ես ներողություն, իրար դուք մի խանգարեք։ Ես ասեցի, որ մեր խմբակցությունը հայտարարություն արել։ Խնդրում եմ այդ հայտարարությունը նայեք, տեսեք, արդյոք այդ հայտարարությունը խոստանում էր կամ կանխատեսում էր, կամ ինչ որ մեկին հնարավորություն էր տալիս մտածելու, որ եթե ինչ որ մեկին առաջադրեն, այդ խմբակցությունը սատարելու է։ Տենց բան չի եղել, չէ՞։ Խմբակցությունը ասել է քննարկելու են, քննարկել է եւ իր կարծիքը թեկնածուի մասին հայտնել է։ Ախր շատ պարզ պրոցես է։ Ասում են, եթե ուզում եք Նիկոլին հեռացնեք, հենա թեկնածու կա, հազիվ շանս է առաջացելու։ Մարուկյանին համարում են կլասիկ պատգամավոր։ Հիմա այդ կլասիկին դեմ եք, ինչ չափանիշներ պիտի ունենա մոդեռն թեկնածու։ Ախր չափանիշը պետք է լինի նվազագույն բաներ, ես չեմ ասում հիմա իմ մոտ գրած է թե ինչ չափանիշներ, բայց մենք չենք կարող քվեարկել մի մարդու օգտին կամ սատարել նույնիսկ փողոցով, ով այսօրվա Հայաստանի կառավարիչներից մեկն ա եղել, նրանց հետ ա աշխատել, այս ամբողջ ողբերգությունների մասնակից ա եղել։ Հասկացել է, որ սխալ է։ Դե թող հանգիստ նստի, էլի, որ մենք իրան չենք տանում դատում։ Մենք ասում ենք, որ դու չես կարող, որտեղ մենք տեսել ենք քո գործելաոճը։ Ուրիշ ինչ են ասել այս մարդը։ Իսկ եթե Քոչարյանի թիմից լինի, պարոն Սարգսյան, կամ հենց Քոչարյանը, բա մենք դուք պատրաստ եք այո, ընդունել իրենց, այո, իրենց իշխանությունը, իրենց միայն թե Նիկոլը հեռանա։ Այո, այո։ Բայց հենց Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության։ Ով ուզում է գա։ Ով ուզում է գա։ Այսինքն նույն դուք կասկածում եք, որ Ռոբերտ Քոչարյանը կարող ավելի վատը լինել որպես կառավարիչ, քան այսօրվա կառավարիչը։ Ես այդպիսի կարծիք չունեմ։ Պարոն նախագահ, այս պրոցեսներին պետք է ակնկալել դրսի ուժերի աջակցություն, կոնսենսուս եւ այլն, թե։